Հայաստան գալու որոշումը, որ մի օր տենց լինելու է, կազմել եմ 14 տարեկանում, երբ առաջին անգամ այցելել եմ Հայաստանը, մասնակցել եմ Այաս ակումբի Կիլիկյան նավի այդ վերջի այդ կառուցման մասերին, իմ հայրն է համահիմնադիր այդ Այաս ակումբի, 7 շաբաթ մնացի, բոլոր մանկության ընկերներիս էլի ծանոթացա իրանց հետ, Ես ցանոթացա, որ կարծես երբեք չենք էլ բաժանվել իրարից։ Տպավորվեցի ու որոշեցի, որ մի օր ես վերադառնալու եմ հայրենիք։ 18 թվին էր, արդեն տնից էի աշխատում, եւ մտածեցի, Կանադայում թանկ է ապրել։ Հիմա ինչի՞ էր պետք Կանադայից աշխատել, եթե ես կարամ գնամ Հայաստան, Հայաստանից աշխատեմ, ինտերնետով ավելի լավ աստե քան Կանադայում։ Ու տենց որոշեցի, տոմսը սառա, ու այո, հասա Հայաստան մայիսի 16-ին, 2018 թվին, ոնց որ ինձ տվել էի 6 ամիս, որպեսզի հասկանա ինչ անելու։ Տենց չի, որ շատ փողերով եկա կամ ես ինչ որ բան ունեի ստեղ, ընկերներ ունեի, ծանոթներ ունեի ու վերջ։ Շատ դժվար է կոմֆորտից դուրս գալ, այդ բոլորի մոտ է տենց։ Ես ինքս ինձ համար ստեղծեցի դիսկոմֆորտ Կանադայում, որպեսզի ուզենամ գամ ավելի շատ խրախուսեմ գամ Հայաստան։ Դժվարություն կար կացության քարտը հանելու ինձ համար, բայց հետո կացության քարտը ստացա, 5 տարվա, հաջորդը կլինի 10 տարվա ու գերազանց ես շատ ուրախ ստեղ ապրում եմ։ Ինձ չընդունեցին, որ գնամ պատերազմ, ճիշտ ասած, ասեցին ավելի լավ է դու փող հավաքի ու մարդկանց օգնի, ասեցի լավ, Facebook-ով տարածեցի, ասեցի դե ես տեղ եմ, սկսեցինք թաբանցիկ բարեգործությունը, դա արդեն պատերազմի վախտ, բանկային հաշիվ ունեմ Կանադայում, ուզում եք փող ուղարկեք, ես տեից փողը հանեմ, չեքերը նկարեմ, դնեմ ինչի վրա եմ ծախսել ու մեմ տվե։ Ու շատ ասես գմփացեցի, կոպիտ ասած, մոտ մի 40 միլիոն դոլարի օգնություն ենք ստացել մինչև հիմա։ Ես վաղուց երազել եմ ապրեմ ինչ որ տեղ ուր կողքը Անտարկտիկա, առնվազն։ Ու իմ հոպարը, որ եկել էր Հայաստան, հանդիպեցինք, ինձ պատմեց այդ Անտարամեջ գյուղի մասին, որ սենց այդ Դիլիջանի այդ Անտարի մեջ մի գյուղերից մեկն է, որ հələ gentrified չէ, այսինքն շատ փող չի եկել այդտեղ դեռ։ Էժան կարաս տեղ առնես։ Գնացինք, տեսանք իրար հետ, ասենց մի հատ հասկայական շենք է, երկու հարկանի, լիքը տեղ կա մինչը ու մի 2000 մետր քառակուսի հող։ Տեսանք, որոշեցի, որ հա, ես այդ ուզում եմ, դարձնելու եմ հյուրատուն։ Նշանացեցի ինքը վիդեոգրաֆեր, բան, նկարահանում, բան, դիզայնով էլ զբաղվում։ Իրար հետ կարանք այդ հյուրատուն ստեղծենք, էդ էլ եկա մտաբեր ինչ-որ բան անի ու մեր երազանքը կատարվի։ Ես ոչ մեկին չեմ ասի, որ անպայման պետք է գաս ապրես Հայաստան։ Ես էլ չգիտեի, եթե ստացվելու էր թե ոչ։ Ես ինքս ինձ տվեցի 6 ամիս։ Եկա, տեսա, ստացվեց, մնացի։ Հիմա այդ քայլը ավելի հեշտ է գալ, ասենք ինչ որ 3 շաբաթով, 4 շաբաթով գալ, փորձել ոչ թե հյուրանոցում ապրել, գնալ սաղ ռեստորանները ֆրֆրալ եւ այլ, այլ պրոստը գալ, ապրել, մարդկանց հետ ծանոթանալ։ Գիտեք ինչ, ինձ համար հեշտ դժվար չէր։ Կարող է ուրիշների համար դժվար լինի, չեմ ուզում այնց ասեմ, որ չէ, եկեք սաղը ցավ ինչ հեշտ է։ Շատ մարդ կա, որ պրոստը չի պատկերացնում ոնց կկարողանա ստեղ ապրել։ Շատ հեշտ։